Բարև ձեզ, հոկտեմբերի 1-ից գործարկվել է 1 պատուհան էլեկտրոնային համակարգը, որով մինչև տարեվերջ կպարզեցվեն մաքսային ծառայությունների մատուցումը, գրեթե բոլոր թույլատվական փաստաթղթերի ստացման գործընթացը։ Թեմայի մասին այժմ զրուցելու ենք պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Շուշան Ներսիսյանի հետ։ Բարև ձեզ, տիկին Ներսիսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Նախ սկսենք նրանից, թե ինչ է իրենից ներկայացնում այս համակարգը ու դրա ներդրումը ինչ են շահում տնտեսվարողները ու քաղաքացիները։ Մեկ ընդհանուր էլեկտրոնային հարթակ ենք ստեղծել, որտեղ ինտեգրված են բոլոր այն գերատեսչությունները եւ փորձագիտական կազմակերպությունները լիազորված, ովքեր տրամադրում են տարատեսակ թույլատվական փաստաթղթեր ապրանքների ներմուծման եւ արտահանման գործընթացի ժամանակ։ Այս բոլոր գերատեսչությունների փաստաթղթերի տրամադրման գործընթացը ամբողջովին էլեկտրոնայնացված է, այսինքն այս հարթակի միջոցով տնտեսվարողները եւ քաղաքացիները ներկայացնելով հայտ և ներբեռնելով այն ապրանքի նկարագիրը, որը նրանք պատրաստում են կամ ներմուծել կամ արտահանել, համակարգը արդեն ավտոմատ հասկանալու է, թե որ գերատեսչության թույլտվության կարիքն է հարկավոր այս կամ այն ապրանքի համար, և հայտ է գեներացնելու կամ մեկ կամ մի քանի գերատեսչություն, նայած քանի թույլատվական փաստաթղթի կարիք է լինելու, և այս համակարգով ավտոմատ այդ հայտերը ուղղորդվելու են համապատասխան գերատեսչություններ, և նույն եղանակով այդ գերատեսչությունից տնտեսվարողը ստանալու է այդ թույլատվական փաստաթուղթը։ Սրա ամենակարևոր առավելություններից մեկը նաև, որ այս թույլատվական փաստաթղթերի համակարգը ինտեգրված է մաքսային հայտարարագրման համակարգին և աշխատում է երկուստեք ուղություններով, այսինքն եթե տնտեսվարողը սկսում է թույլատվական փաստաթուղթը ստանալու փուլից, փաստաթուղթը ստանում է և այն տեղեկատվությունը, որ մուտքագրել է փաստաթուղթը ստանալիս, ավտոմատ տեղափոխվում է մաքսայինի հայտարարագրման համակարգ թույլատվական փաստաթղթի հետ միասին, և այն տեղեկությունը, որ օրինակ ՍԱՏՄ-ից փաստաթուղթ ստանալու համար տնտեսվարողը արդեն իսկ մուտքագրել էր համակարգ, նույնիսկ այդ տեղեկությունը երկրորդ անգամ մուտքագրելու կարիք չի լինում, ժամանակ է խնայում։ Այո, այդ ամբողջ տեղեկությունը փոխանցում է մաքսային համակարգ, և հակառակը, եթե տնտեսվարողը սկսում է հայտարարագրել և դրա ընթացքում է պարզվում, որ թույլատվական փաստաթղթի կարիք կա, այն տեղեկությունը, որ հարկավոր է օրինակ կրկին ՍԱՏՄ-ին, մեր մաքսային հայտարարագրման համակարգից ավտոմատ տեղափոխվում է մեկ պատան համակարգ։ Այս պահին որ գերատեսչություններն են միացված համակարգին։ Այս պահին արդեն միացված է միջուկային անվտանգության պետական կառավարման կոմիտեն, 3 արդեն միացրել ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, և ըստ ժամանակացույցի մինչև այս տարեվերջ բոլոր 14 գերատեսչությունները, որոնք մասնակցություն ունեն փաստաթղթերի տրամադրման գործընթացին, միացված են լինելու այս համակարգին, և ևս 3 խոշոր փորձագիտական կազմակերպություններ, ովքեր լիցենզավորված են որևէ գերատեսչության անունից փաստաթուղթ տրամադրելու, նրանք ևս միացած են լինելու այս համակարգին։ Տիկին Ներսիսյան, ինչպես է այդ հասցեն կոչվում, քաղաքացիները որտեղից պետք է սկսվեն, և արդյոք հավելյալ գիտելիքների կամ ինչ-որ վերապատրաստումների կարիք կա այս համակարգից օգտվելու համար։ Տեսեք, սրանից օգտվելու են կամ ինքնահայտարարագրող տնտեսվարողները, կամ մաքսային միջնորդները, կամ այն տնտեսվարողները, ովքեր որևէ ապրանք են ներմուծում կամ արտահանում, հա։ Այս մեկ պատուհանը ինքը մեր մաքսայինի trade.gov համակարգին միացված է լինելու առանձին պատուհանի տեսքով։ Մենք այս տարվա օգոստոս ամսից սկսած վերապատրաստման դասընթացներ ենք կազմակերպել ամբողջովին անվճար, և պատրաստվում ենք անդադար այս դասընթացներին իրականացնել, որպեսզի մաքսիմալ անխափան անցում կատարենք այս համակարգի ամբողջովին օգտագործման, և ուզում եմ նշել, որ այս պահի դրությամբ դեռ թղթային տարբերակը հանված չէ, այսինքն տնտեսվարողները կարող են աշխատել և այս օնլայն հարթակ, այո, և այս օնլայն հարթակի միջոցով և թղթային տարբերակով, բայց այս համակարգի հաջող ինտեգրման ավարտից հետո ևս մի փոքր ժամանակ ենք տալու տնտեսվարողներին և մաքսային միջնորդներին թղթային տարբերակով աշխատել, և մոտ ապագայում կառավարության որոշման տեսքով նաև սահմանափակելու ենք թղթային շրջանառությունը, և բոլոր թույլատվական փաստաթղթերը մաքսային մարմինները ընդունելու են բացառապես օնլայն տարբերակով։ Տիկին Ներսիսյան, անցումը էլեկտրոնային ժամանակի պահանջներ նույն նաև համավարակով պայմանավորված, թե նաև նպատակ կա կոռուպցիոն ռիսկերը բացառելու։ Այս գործընթացը սկսել ենք շատ ավելի վաղ, քան համավարակը, սա նախ համաշխարհային տենդենսն է։ Երկրորդը, այս ամբողջ ցիկլը, որ նայում ենք, տնտեսվարողը մեկ թույլատվական փաստաթուղթ ստանալու համար, իսկ շատ ապրանքների պարագայում այդ փաստաթուղթը մեկը չէ, այլ մի քանիսն է, մի քանի գերատեսչությունից, շատ ավելի շատ ժամանակ կարող է ծախսել այդ ապրանքը
թույլատվական փաստաթղթեր ստանալու օրինակ քան տապրանք արտերկրից օրինակ հասնի Հայաստան։ Միանշանակ բոլոր զարգացած երկրները գնում են դեպի մեկ պատուհան արդի համակարգ ունենալու եւ նշեմ որ մեր շատ միջազգային գործընկերն ովքեր բավականին լավ մեկ պատուհանի ինստիտուտ ունեն աճելիորեն զարմացած էին մեր մեկ պատուհանի հնարավորություններով որովհետեւ իրականում շատ լայն է մեր մեկ պատուհանի հնարավորությունները ամեն ինչ ավտոմատացվել է դա նշանակում է որ տնտեսվարողը այսու հետ կարողանելու է պարզապես փնտրել թույլտվության տեսակը որը իր ապրանքի համար հարկավոր է եւ այլևս չդիմել այդ կազմակերպությանը որպիսի նոր եզրակացություն տրամադրի այսինքն մեկ այլ տնտեսվարողի եղած եզրակացությունը նույն ապրանքի վերաբերյալ բոլոր տնտեսվարողները այսու հետ կարողանալու են օգտագործել որը շատ մեծ փոփոխություն է եւ ժամանակային եւ ֆինանսական հասկանալի է եւ սա միակ թվայնացման նախագիծը չէ որ մաքսային ծառայությունը վերջերս ներկայացրել է առաջիկայում սպասենք նման բարեփոխումների մաքսային մարմինները որթեգրել են մի քաղաքականություն բավականին վաղուց արդեն աշխատում ենք այդ ուղղությամբ, իսկ հիմա ավելի մեծ թափով ենք առաջ գնում տնտեսվարողների եւ մաքսային մարմինների շփումը հասցնել հնարավոր մինիմումի։ Այսինքն շփումը ակնկալում ենք միայն այն ժամանակ, երբ որ ապրանքի ֆիզիկական զննում է պահանջվում։ Որպես առաջին օրինակ կարող եմ ասել, որ այս թվականի նոյեմբերի 1-ից սա իրականում հեղափոխական փոփոխություն է Հայաստանի համար, երբևէ նման բան չի եղել, որ բոլոր ապրանքների հայտարարագրերը մաքսային մարմինները ընդունելու են բացառապես գործարքի գնի մեթոդով։ Այսինքն դա նշանակում է, որ որ գնով որ ապրանքը տնտեսվարողը ձեռք է բերել, մեկ ինվոյսի հիման վրա տնտեսվարողը գործարքի գնի մեթոդով հայտարարագրելու է։ Մենք ուսումնասիրել ենք, հիմա գործընթացը այլ է, մենք ունենք մեր գները, անհամապատասխանություն տնտեսվարողների հետ եւ այլն։ Նոյեմբերի 1-ից այլևս չի լինելու եւ նոյեմբերի 1-ից բոլորը բացառապես հայտարարագրելու են իրենց արված գործարքի գնով։ Հասկանալի է, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ։